yerehanede maksimum արեցին իրանց հնարավորությունները եւ ես շնորհակալություն եմ հայտնում երեխաները ձեզ, որ ես շատ հաճելի եք բոլորիդ հետ աշխատել, շատ հաճելի է։ Մեր երեխաներին մաղթել խաղ եւ գին առաջին հերթին, ուզում եմ որ երեխաները չխոսնեն այն մամուկին, որ հիմա իրանց մեջ կա, չխոսնեք ձեր մանկական անմիջականությունը եւ մտքերի պարզությունը։ Եվ ուզում եմ ավարտել միջոցառումը ամբողջ Facebook-ի խոսքերով։ Երևի շատ երեխաներ է հասարակրեմ։ Անհնարին ոչինչ չկա։ Մեր բոլոր երազանքները մեր կողքին են։ Ուղղակի պետք է միրոպեկ։ Միրոպես ճիշտ ասեմ, իրա խոսքերը ինքնուրույն չէ։ Անհնար ոչինչ չկա։ Մեր յուրաքանչյուր երազանք մեր կողքին է, ուղղակի պետք է հավատալ եւ փնտրել սրտով։ Շնորհակալություն։